Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Դեղի ունեցավ թեպի հայրենի Շուշի խորաքիրով միջոցառում Արևմտյան Հայաստանի Հանրապետության Երևանյան գրասենյակին մեջ։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն կշարունակի աշխատել Արցախ հարակելություն ուղարկելու ուղղությամբ։ Արման Թաթոյանը ֆրանսիացի գործընկերոջ հետ զրույցի ժամանակ նշած է հայքերիներու վերաթարցիան հրաժեշտությունը։ Արևմտյան Հայաստանի հեռուստադեսությունը ամեն շաբաթօր կհերարցակե նոր նախագիծ Արցախյան փարփարով։ Շուտով կհերարցակվի Արևմտյան Հայաստանի ռադիոյի թուրքերեն լեզվի բաժինը։ Հուշարձաններու ճակատագիրը բռնազավթված Արևմտյան Հայաստանի մեջ։ Հայ-գերմանական համատեղ բեղումներու զարմանալի արդյունքը հռոմեական գամուր չրադարը։ Արևմտյան Հայաստանի Երևանյան գրասենյակին մեջ տեղի ունեցավ թեպի հայրենի Շուշի խորաքիրը գրող միջոցառումը, որու նպատակն էր մեկ հարգիդակ հավաքել Շուշիեն և հարագից համայնքներեն բռնակախտված ընտանիքներուն, լսել անոնց հուզող խնդիրներն ու առաջարկությունները, կազմակերպել քննարկում, որու արդյունքին հնարավոր կլինի լուծում գտնել կամ աջակցել որևէ խնդիրի լուծման։ Միջոցառման բացման խոսքով ելույթ ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը, ողջունելով ներկաներուն, խոսեցավ Շուշիի կարևորության մասին հատկապես Արևմտյան Հայաստանի համար։ Այնուհետև ելույթով հանդես եկավ պատմապան Աշոտ Հարությունյանը, զինվորական Նորիկ Հարությունյանը, վարչապետ Սեդա Մելիքյանը և այլք։ Հանդիպումը ընթացավ փուրն ընսկացմունքներով, ցուցադրվեցավ քաղաքի մասին պատմող ֆիլմ, որը մարդկանց բաղմը դարավ այն երջանիկ իրականությունը, որը այլևս անցյալ է։ Հանդիպման ավարտին հյուրեր արձանագրեցին, որ պատրաստակամ են հիմնել Շուշիին նվիրված միություն, որը կսպաղվի իրենց խնդիրները բարձրացնելով և լուծելով։ Արցախյան 44-օրյա պատերազմեն 1 տարի ետ կազմակերպության առաքելությունը կարողություն չունի այցելելու Արցախ, ՅՈՒՆԵՍԿՕ-ն թերկաշխատի այդ ուղությամբ։ Այս մասին ադրբեջանական ռիպորտ գործակալությանը հայտնած են կազմակերպության մամուլի ծառայութենեն։ Ներկայիս մենք աշխատինք Արցախ այդ առաքելությունը կազմակերպելու ուղությամբ։ Հուսով ենք, որ այդ հնարավոր կլինի մոտ ժամանակները, սակայն ներկապահին անհրաժեշտ պայմաններ չկան։ Մենք կփորձենք մանրամասն տեղեկությունը ստանալ այդ նյութերու կապակցությամբ, ասաց ՅՈՒՆԵՍԿՕ-ն։ Ադրբեջանական կողմը Հայաստանի, Ադրբեջանի ու Ռուսաստանի ղեկավարներու նոյեմբերի 9-ի երակոմ հայտարարութենեն յետք ամեն ինչ կնե թույլ չի տալու ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաքելության մուտքը Արցախ ու անոր կրաված տարածքներ։ ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահ պետությունները եւս հայտարարություններ ուղաց են հայկական մշակութային ժառանգությունը պահպանելու անհրաժեշտության եւ այդ աշխատանքները ՅՈՒՆԵՍԿՕ-ի ներգրավելու մասին, որը կմերժի պաշտոնական Բաքուն, շարունակելով դարբեր մեղադրանքներ հնչեցնել գազմագերբության հասցեին։ Պաշտոնական Բաքուն վերջին ամիսները գրգին գցի մի հարցակողական հրեդորապանության ու կորձողություններու, ամենգերբ փորձելով անհնարին դարձնել գազմագերբության առաքելության մուտքը Արցախ։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը Փարիզի մեջ հանդիպած է գործընկերոջ Ֆրանսիայի մարդու իրավունքներու պաշտպան Գլեր Հենոնի հետ։ Արման Թաթոյանը մասնավորապես նշած է Ադրբեջանի մեջ աբորինի բահված հայկական գոմի քերիներու անհապաղ վերաթարցի անհրաժեշտության մասին։ Դեղեկացուցած է, որ անոնք կբահվին քաղաքական նկատառումներով, խախտելով միջազգային իրավունքի կանոնները։ Արանցին ընդրադարձած է նաև ադրբեջանական զինված ծառայողներու կողմէ հայ զինծառայողներու և քաղաքացիական բնակիչներու իրավունքներու կոպիտ խախտումներուն, ինչպես նաև խոշտանգումներուն, վայրակություններուն համար պատասխանատվության հարցին։ Ան նաև շեշտած է, որ ադրբեջանական իշխանությունները հայադյացության քաղաքականություն կդարածեն և ակտիվ կբահեն հայերու թեմ թշնամանքը ամբողջ աշխարհին, լարվածության մեջ կբահեն երկու ժողովուրդներուն, կվտանգեն այլ երկիրներու մեջ մարդու իրավունքներու համագարկը ու կբահեն մթնոլորտը լարվածության մեջ։ Այս քաղաքականության հետևանքն է այն խոշտանգումներն ու վայրակությունները, որոնք իրականացված են պատերազմի ընթացքին ու անգեյետք։ Արևմտյան Հայաստանի հեռուստադեսությունը շուտով հեռուստացի դողին կներկայացնի Արցախյան փարփարով հերարցակվող նոր տեղեկատվական հաղորդում։ Այժմ կընթանան նախապատրաստական աշխատանքները։ Այս նախաձեռնությունը հիմք կհանդիսանա Արցախի, որպես Արևմտյան Հայաստանի մաս քաղաքապարի ամրապնդմանը և կամրացնի Արևմտյան Հայաստանի ու Արցախի միջև գաբը։ Հարգելի հայրենագիտներ, մենք լիահույս ենք, որ կկարողանանք միավորել բոլորիդ մեր իսկական հայրենիքի Արևմտյան Հայաստանի շուրջ, որ ու իրավունքներու արդար վերականգնման քորձին թուք եւս հնարավորություն կունենաք մասնակցություն ունենալու ձեր ճանկերով եւ հայրենիքի հանդեպ անմնացորդ նվիրումով։ Արևմտյան Հայաստանի Երևանյան գրասենյակին մեջ տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի ռադիոկայանի թուրքերեն լեզվի բաժինի բացումը։
Արևմտյան Հայաստանի մեջ բնակվող եւ աշխարհով տարածված մեր թուրքախոս հայրենագիտները, ինչպես նաեւ թուրքալեզու հասարակությունը, այսուհետև հնարավորություն կունենան բացի հեռուստատեսութենեն, թուրքերեն հերարցակվող լուրերուն հետևել նաեւ ռադիոալիքով։ Ռադիոալիքը կգործի 24 ժամվա ծրագիրով, որում միջոցով ընդդիրները հնարավորություն կունենան ճանոթանալու Արևմտյան Հայաստանի լուրերուն, հայկական երաժշտության, Արևմտյան Հայաստանին ուղղակիորեն առնչվող հարցերու քննարկման եւ անոնց քաղաքական վերլուծություններուն։ Ինչպես հայտնի է, Արևմտյան Հայաստանի հին ժողովուրդներու եւ քաղաքագրթություններու երկիր է։ Հայերը որպես բնիկ ազգ այս հողերու էական դարերն են։ Բոլոր ժողովուրդները անչնչելի հետքեր ցկած են այս հողերու վրա, չնայած բոլոր ավիրաձություններուն։ 20-րդ դարի սկիզբ Արևմտյան Հայաստանի տարածքին մեկ ազգի վրա հիմնված նոր ազգ կառուցելու փորձը շատ ցավոտ ու արյունալի էր։ Այդ ծրագիրը ընդրադարձած է նաև մշակութային եւ գերոնական կառույցներու վրա։ Մշակութային եւ գերոնական արժեքներու ոչնչացում են ամենաշատը դուժած են հայերը, հայկական եկեղեցիները, մադուրները, վանքերը եւ քերեսմանադուները ավիրված են եւ ծերգը շարունակվին ավիրել։ Բացառությամբ Կոստանդնուպոլիսի Արևմտյան Հայաստանի տարածքին այսօր շատ քիչ հայկական պատմամշակութային արժեքներ կանքուն մնացած են եւ անոնք պահպանված են միայն դարբեր նպատակներու համար, որպես ախոր, գոմ եւ այլն։ Նույնը ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Հայ եւ գերմանացի հետազոտողները 2019 թվականի ամռան իրենց սպահերով զարմանալի կդաձո բացահայտեցին Արարատյան դաշտավայրի մակերևույթին ընդամենը 30 սանտիմետր խորության վրա բացվեցան հրոմեական բետոնի հսկայական սալաքարերը։ Գենթադրվի, որ այս սալաքարերը հնագույն արդաշատ քաղաք ջուր հասցնելու համար նախատեսված անավարտ հրոմեական ճրադարի ակվետուգի հարյուրավոր հիմնակարերն էին։ Թեև ակվետուգի համար նախատեսված ջուրի սկզբնական աղբյուրը հստակ հայտնի չէ, սակայն ըստ հաշվարկներու անոր երկարությունը մոտ 31 կիլոմետր էր եւ հնարավոր է սկսեր քառնի դաճարի մոտակայքեն։ Հիշեցնենք, որ հրոմը ընդամենը 3 տարի վերահսկեց Հայաստանի հնագույն մայրաքաղաք Արդաշատը, այնուհետև հրոմեացիները նահանջեցին արևմուտք։ Ակվետուգի շինարարությունը գիսատ մնաց եւ անոր բոլոր հետքերը ի վերջո թարերով անհետացան մնալով հողի շերտի ու փոշի դակ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Աշուղ Նազելի Գարմիր Վարդի ալնեմ սիրումը ստեղծագործությունը։Սովորական փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։